Kamerayı, yapacağım payın ya vokal gorteri hemenler. Kompozitör Tigran Mansuryan. Gürcan Tekin Abdülkan, Baran Marvizyan, Maestro Masuyan, Yes, Cemre Uzunum Şun Avure, Mer Kumri Anunit, Aysurva Tevhobelani Kabalısın. Asume Duk Heraşke, Birok Asuet Tavat Heraşke. Աստված մարդու որ ստեղծեց 4 սյուների վրա ֆիզիկական, մտավոր, հոգևոր եւ էմոցիոնալ։ Այսօր մայեստրոն այդ սյուները սաղ քանդեց բոլորիս մոտ ու նորից հավաքեց։ Մենք շնորհակալ ենք քեզ։ Եվ հետաքրքիր մի անձնավորություն, որը իր կյանքի ընթացքում երևի դարձել է այն շաղախը, որը իր մեջ ընդգրկում է սյուրքը, հնագնաբար Հայաստանի բոլոր քաղաքների և մարզերի բնավորությունները, իր ամենակենտրոնում Գյումրին է իր կոլորիտով։ Սիրելի սիրելի հյուրեր, ես ուղղակի չգիտեմ երևի մայեստրոն թույլ կտա պատմելու, որ օգոստոսի 25-ին, երբ որ տոնվում էր քաղաքի օրը, ուրեմն մայեստրոն ինձ զանգեց առավոտ, վերցրեցի բարև Բարո Մանսուրյան, ինչ է պատահել ու սկսեց շնորհավորել ու Գյումրին ինքը շատ-շատ է սիրում, այսօր ասում եմ քաղաքն է շատ է սիրում, ասում են Գյումրի բոլորի շատ սիրված իմ քաղաքն է։ Դե գիտեք, որ այստեղ նաև ինքը շատ հիշողություններ ունի մեկ-մեկ, ու որպես իմ ավակ ընկեր, որ շատ մտերմի է լինում խոսակցությունը, պատմում է ամեն ինչ։ Եվ ասեց, գիտես չեմ կարող գալ, և ես սկսեցի համոզել, թե ոնց դե, Մայեստրո ջան, պետք է գաս։ Դե վերջին ասեց, ասեմ, հասկացի դու ինձ, ասեց մի հատ պատվեր ունեմ, ու ստեղծագործություն եմ գրում, Հռոմից է պատվերը, և այդ պատվերը երեք ստեղծագործություններ են, մեկը ինձ եմ պատվիրել, ու որպես, ասենք, մասնագետ աշխարհի հռչակ կոմպոզիտը, մենք ծապարենք դրա համար։ Ֆիլմը բոլորը հիշում եք, չէ՞, հարստություն հյուսիսից, եվ որ Մուրադը կանգնած է, եվ որ Արուսը սկսում է կովը կտել, ու Մուրադը սենց հպարտորեն նայում է 4 բոլորը, ես հպարտորեն տեղս նստած ուղեցի, որ ասենք աշխարհի հռչակ կոմպոզիտոր ունենք, որին պատվերում են ստեղծագործություն, դա հպարտություն չէ բոլորիս համար։ Հնարավոր հայոց։ Եվ ես սկսեցի համոզել, որ ասեց չեմ կարող գործիքից հեռանալ։ Ես սկսեցի համոզել, որ ու Մայեստրո ջան պարզե մենք կհանդիպենք սեպտեմբերի 13-ին, և այսօր մենք հանդիպեցինք։ Մենք ես շատ սիրում ենք, շատ հարգում ենք, և այսօր մենք ուրախ ենք, որ դուք մեր, մենք ձեր ժամանակակիցն ենք, մենք ձեր կողքին կանգնած ենք, ձեզ նաև հաջողություն բոլոր գյումրեցիների կողմից, առողջություն, հաջողություն, ամենալավ երկրություն։ Հետո ճիշտ ասած, սիրելի գյումրեցիներ, սիրելի հյուրեր, դե շատ բարդ է այսօր ընտրել, թե լավ ինչ նվեր տանք մենք մայեստրոյին, դա ասենք ինչ-որ չտեմ, ասենք թանկարժեք, եվ այլն, դա երկրորդական բաներ է,
ընտանուր պատմության իշ օգության թանգարանի համար եւ շատ ասում ես կորտացելուց հետո ու ես կորտացեցի մեր մշակույթի բաժնի մեր փոխհաղակապետերի մեր քաղաքացիներից եւ ինչ գտանք գտանք որ մենք պետք է քեզ նվիրենք մեր քաղաքի գերբը փոքրիկ եւ պատվիրեցի եւ այսօր նվիրում ենք Gerbe ve Vasyavur ve Harestaslı ve Maestro'yu kandıran. Yeni yerde tek simbol ne bu ne? Ve mi simbolü tabelem. Aynı zamanda